Հայ առաքելական եկեղեցու Ռուսաստանի և նոր Նախիջևանի թեմի նախաձեռնությամբ սեպտեմբերի 20-ից 22-ը Մոսկվայում գումարվեց ազգային դասականների համաշխարհային գեղարվեստական արժեքների համատեքստում խորագրով միջազգային գիտական կոնֆերանս։ Նվիրված Կոմիտասի և Հովհաննես Թումանյանի ծննդյան 150-րդ հոբելյաններին։ Գիտական կոնֆերանսը աննախադեպ էր իր նշանակությամբ։ Կոմիտասագիտության մեջ առաջին դեպքն էր, որ Մոսկվայում կազմակերպվում է միջազգային գիտական կոնֆերանս, որի զեկուցումները նվիրված են բացառապես Կոմիտասի կյանքին ու ստեղծագործությանը։ Մոսկվայի կոնսերվատորիայի պատերի ներսում դեռևս 1924 թվականին ձևավորվեց Մոսկվայի կոնսերվատորիայի ուսանողների ջանքերով լարային քարյակը, որը 32 թվականին անվանակոչվեց Կոմիտասի անունով։ Մոսկվայում երաժշտությունը Կոմիտասի շատ է հնչել։ Շնորհիվ նաև մեր ակադեմիական երգչախմբի մայստրո Հովհաննես Չեքիջյանի, Մոսկվայում առաջին անգամ հրատարակվել ոչ հայերեն լեզվով Կոմիտասի մասի մենագրությունը, խոսքս Ալեքսանդր Շահվերդյանի մենագրության մասին է, 1956 թվականին լույս տեսած, սակայն գիտական նստաշրջան չէր եղել։ Խորհրդանշական է, որ մոսկովյան առաջին գիտական կոնֆերանսը կազմակերպել էր Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, հանձին հայ առաքելական ուղափառ Սուրբ Եկեղեցու Ռուսաստանի և նոր Նախիջևանի թեմի թեմակալ առաջնորդ եզրաս արքեպիսկոպոս Սրբազանի։ Դժվար է գերագնահատել այն մեծ դերը, որ կատարեց հայ եկեղեցին Կոմիտասի անձնական ու ստեղծագործական կյանքում։ Հենց Գևորգ Վարդապետ Դերցակյանի շնորհիվ, որ Փուք Սողոմոնը հայտնվեց Էջմիածնում, և Գևորգ IV կաթողիկոսի շնորհիվ դարձավ Էջմիածնի հոգևոր ճեմարանի սան։ Հետագայում նա կխոստովանի, եթե բախտն ինձ չժպտար և ես չտեղափոխվեի սկզբում Սուրբ Էջմիածին, այնուհետև իմ անգին բարերարի Ալեքսանդր Մանթաշյանի շնորհիվ Գերմանիա, ապա այսօր կապրեի իմ հարազատ Կուտինայում և կլինեի կոշկակար, քանի որ խնամակալս, 100 հորեղբայրս նույնպես կոշկակար էր։ Գիտական նստաշրջանում բացման խոսքով հանդես եկավ եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը։ Մասնակիցներին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի անունից ողջունեց Անուշավան եպիսկոպոս Ժամկոչյանը։ Գիտաժողովի կազմակերպման գործում իհարկե շատ մեծ դեր կատարեց Ռուսաստանի և մեր եկեղեցու Ռուսաստանի և նոր Նախիջևանի թեմի առաջնորդը եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը, ում իսկապես դա գաղափարն էր, ով այս ամբողջ գիտական նստաշրջանի շարժիչն էր, կազմակերպիչն էր, և կարծում եմ, որ առաջիկայում լույս կտեսնի հոդվածների ժողովածուն, որը նույնպես շատ կարևոր քայլ կլինի մեր կոմիտասագիտության ասպարեզում։ Լիագումար նիստում, որը նախագահում էր Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի Հայագիտության ու Հասարակական Գիտությունների բաժանմունքի քարտուղար ակադեմիկոս Յուրի Սուվարյանը 5 զեկուցում հնչեց։ Բոլոր զեկուցումներում նորովի արժևորվեցին և Թումանյանի և Կոմիտասի ստեղծագործական հարուստ ժառանգությունը, և այս ամենը ոչ միայն մեծ ժառանգ էր, այլ նաև խոսք ուղղված նոր սերնդին, որ ավելի խորապես ծանոթանան մեր երկու հանճարների ստեղծագործական ժառանգությանը, նաև պրոպագանդեն այն։ 1891 թվականի հոկտեմբերի 13-ին Էջմիածնում Կոմիտասը ճեմարանում աշխատող մշեցի մուշեղից ձայնագրում է «Մշեցոց բինգյոլը», որի ուսումնասիրությանն էր նվիրված Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի արվեստի ինստիտուտի ավագ գիտաշխատող արվեստագիտության թեկնածու Մարիանա Տիգրանյանի «Բինգյոլ վիպերքը» Կոմիտասի գրառումներում զեկուցումը։ Մեծ պատիվ եմ ունեցել մասնակցեմ այդ գիտաժողովին։ Իմ զեկուցումներ Կոմիտասի «Մշեցոց բինգյոլին» նվիրված զեկուցումը ռուսերեն էր, դա եզակի դեր և արժեք ունի այդ ձայնագրությունը, գրառումը Կոմիտասի ստեղծագործական ֆոլկլորային ժառանգության մեջ, որովհետև այդ գրառումով սկսում է նոր փուլ մանրակրկիտ գրառելու։ Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի երաժշտության պատմության ամբիոնի վարիչ արվեստագիտության թեկնածու դոցենտ Լուսինե Սահակյանը հանդես եկավ Կոմիտաս վարդապետը և ռուսական մշակույթը բանախոսությամբ։ Հատկանշական է, որ կոնֆերանսի աշխատանքներին մասնակցեցին ոչ միայն երաժշտագետները, նաև բանասերներ, ճարտարապետներ։
Շատ հետաքրքիր զեկուցումով հանդես եկավ արվեստի ինստիտուտի տնօրեն արվեստաբան ակադեմիայի թղթակից անդամ Արարատ Աղասյանը ներկայացրեց Կոմիտասի կերպարը հայ կերպարվեստում նման տիպի աշխատանք առաջին անգամ էր կատարվում նման ընդգրկումով ու ասեմ որ առաջիկայում Լույս Կնծայվի նույն հեղինակի եռալեզու պատկերագիրքը Գիտական կոնֆերանսին ընդառաջ հրատարակվեցին զեկուցումների հիմնադրույթների ժողովածուն եւ Կոմիտաս 150 բուկլետը, որի հեղինակը արվեստագիտության դոկտոր պրոֆեսոր Աննա Ասատրյանն է։ Մոսկվայում տեղի ունեցած միջոցառումների գագաթնակետը սեպտեմբերի 20-ի երեկոյան Չայկովսկու անվան պետական կոնսերվատորիայի մեծ համերգասրահում տեղի ունեցած Կոմիտասի Հոբելյանին նվիրված համերգն էր։ Հայ եւ օտարազգի երաժիշտների մասնակցությամբ բեմում էին Կոմիտասի անվան պետական կվարտետը, անվանի օպերային երգչուհի Հասմիկ Պապյանը։ Անահիտ Մարգարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։